Հոկտեմբերի 17-ից 18-ը Նինոծմինդայի մարզադպրոցի սեղանի թենիսի հավաքականը մասնակցեց Խուլոյում տեղի ունեցող մրցաշարին։ Մրցաշարում մեր մարզիկները ցուցաբերեցին լավ խաղ և աչքի ընկան իրենց մարզական պատրաստվածությամբ ու առաջադիմությամբ։ Թեմայի մասին մանրամասն հարցազրույց ունեցանք սեղանի թենիսի մարզիչ Աշոտ Սողոյանի հետ, ով նաև շնորհակալություն հայտնեց քաղաքապետարանին մրցումները ֆինանսավորելու համար։ Հոկտեմբերի 17-ին Խուլոյում անցկացվեց 4-ի մրցաշար, որտեղ մասնակցում էին Խուլոյի, Քեդայի, Նինոծմինդայի եւ Ծալգայի մարզադպրոցների սաները։ Մեր մարզադպրոցի սաները պատվով հանդես եկան այս մրցումներում, վաստակելով 6 մեդալներ, երկրորդ եւ երրորդ տեղեր, իսկ Վարդուհի Էլոյանին, որը հանդես էր գալիս իրենից 3 տարի մենձերի մրցումներում, շնորհվեց հատուկ մրցանակ լավագույն տեխնիկայի համար։ Ընդհանուր հաշվարկով գոհ եմ թիմի ելույթից, ճիշտ է, եղան մրցավարական սխալներ, որի պատճառով մեր թիմի առաջատարը Սարգիս Թումասյանը զրկվեց մեդալներից, բայց մեր թիմի ելույթը գնահատում եմ բավարար, պատվով հանդես եկանք եւ առաջատարների շարքում չզիջեցինք, այդտեղ մակարդակը շատ բարձր էր մրցումների։